Եթե կինը կատարել է ոչ մեծ կամ միջին ծանրության հանցագործություն եւ հղի վիճակում է, ապա նրա նկատմամբ կարող է պատժի հետաձգում կատարել։ Բայց եթե ինքը կատարել է ծանր, առանձնապես ծանր հանցագործություն, ապա ինքը պատիժ է կրում քրեակատարողական հիմնարկներում, իհարկե նրա համար ստեղծում են հատուկ պայմաններ։ Նույն ձևով, երբ որ կինը արդեն ծննդաբերում է երեխային, կամ եթե կինը ունի մինչև 3 տարեկան երեխա, այսինքն այդ փոքր տարիքի երեխայի հետ իրանք կարող են միանգամից ընդունեն քրեակատարողական հիմնարկ, եթե ինքը արդեն ներկայացնում է ծննդյան վկայականը կամ որևիցե այլ փաստաթուղթ, որտեղ որ հիմնավորվում է այդ կնոջ, այդ երեխայի մայր լինելու հանգամանքը։ Իհարկե մոր եւ մանկան սենյակներ են առանձնացված իրանց համար, որտեղ իրենք պատիժ են կրում եւ պատժի կրման ընթացքում մի փոքր բարելաված պայմաններ ունեն, այսինքն մշտական տաք եւ սառը ջրի առկայություն, տարբեր ինչ-որ մանկական պարագաներ, որոնք որ տրամադրվում են սոցիալական խնամքի հաստատություններին համապատասխան երեխաների չափաբաժինները հիմք ընդունելով եւ ավելին ասեմ, կա նաեւ որոշակի կուտակված գույք կամ հագուստներ, որոնք որ մնում են նախորդ երեխաներից, նախորդ դատապարտյալներից, որտեղ շատերը չեն տանում։